կադրով կողմի հարցերին կապված, թե օրինակ եթե իմնեմ իմի եթերուն չլինի, վկայ ինչ տեղի կունենա։ Եկեք մենք մեր մի քանի բան կարծում ժամանակի սերնելով դուք տեսաք, որ հանրային մեղադրողները մենք ցուցեցինք 15 րոպե, որ կարողանայինք ավելի մանրամասն ներկայացնել, որոշ բաներ պետականից տեղի գալիչում զուտ ժամանակի սերնելով մենք չասեցինք, երևի թե նաև մեր դիրքորոշումները ավելի պարզ լինելու համար դա ճիշտ է, որ եթե լինի, նախ նշենք, որ ուրախալի որոշում եղավ, որ ոսկե ազատության այս սահմանափակումը, որը կիրառված էր մասնավորապես իմնեմնեմի հաղորդաշարի մասով, վերացվեց և հենց այսօրվանից վերացվեց։ Դա շատ կարևոր է, որ հենց այսօրվանից, դրան էլ մենք անդրադառնանք, թե ինչու այսօրվանից, այլ ոչ թե նոյեմբերի 22-ից, որ նախապես սահմանված ժամկետն էր։ Դերևս 3 ամիսը չլրացվեց։ Այո, այո, մենք դրա մասն էլ կանդրադառնանք, որտեղ այդտեղ էլ մենք ասելիք ունենք, մենք զարմացանք, որ հանրային մեղադրողը այդ հարցը բարձրացրեց, եւ ըստ էության պնդում էր, որ շարունակվի օրերի հարցեր բարձրացնում, դե դա մեր համար շատ ընդունելի չէր, լավ sense ծավալելու։ Շարունակում է ուժի մեջ մնալ հայ հոյանքի եւ մնում մեղադրանքով նկարագրված գործողությունների արխիվը, մենք դրա հետ հաշտ ենք, որևէ խնդիր այստեղ չենք տեսնում, եւ ինչպես դատարանը նշեց, մեր պաշտպանյալների գիտակցությանն ենք ապավինում, որ նրանք հիմնավորեն, որ պարզապես դրա կարիքը երբևէ չի եղել։ Դատարանը օգտագործեց աուրա բառը, ունենք ես այդտեղ ուզում եմ մի բան ձևակերպել, որ նույնիսկ եթե այդ աուրան մենք ընդունում ենք որպես ինքը, այդ աուրայի միջև խզում է աուրան, ես դրա մասին որոշակի նաև հարցացել եմ, մի բան է, որ եթե խզում է առաջանում, այդ աուրան այլևս չկա։ 6 ամիս մարդիկ իրենց եթերը չեն վարել, այդ խզումը բավարար է, որպեսզի եթե անգամ աուրան մենք դիտում ենք որպես ինքը, այո, դատարանը որպեսին, այդ աուրան այլևս գործոն չլինի։ Եվ որքան հասկացա, հենց այս պահին տղաները հենց այսօր են եթեր պատրաստում եւ նախապատրաստում են եթերը, եւ կարծում եմ այսօր մենք բոլորս կհամոզվենք, որ իրականում իմնեմնի մի հաղորդաշար, ինչպես մեղադրանքի վկաներ, ես ուզում եմ հատուկ նշել, մեղադրանքի վկաները նշում են, իրենց հետաքրքրում է բովանդակությունը, իմնեմնի մի բովանդակության մասին, այլ ոչ թե այլ հանգամանքների մասին։ Վկաներից մեկ անգամ, եթե ուշադրություն դարձրեցինք, չէր հիշում առհասարակ ինչ-որ եղել, եթե չի եղել, որտեղ դա էականը բովանդակությունն է, դա է հաղորդաշարի իմաստը։ Հիմա ինչ վերաբերում է օրերին, տեսեք, շատ կարևոր բան է, հանրային մեղադրողի կողմից նման միտքը չեսնելը, ոչ միայն այս մասով, այլև կալանքին է վերաբերում։ Պարոն Բաբայանն էր հենց գործուն էր, ես հիշում եմ, այո, Տաթևիկ Վիրավյանի մասով, որ դատարանը որոշում էր կասել, որ ավելի խիստ խափաման միջոց, կալանքը պետք է վերացվեր, բայց էլի հանրային մեղադրող ասում էր չէ, մի քանի օր պետք է սպասեք։ Այո, դա շատ վատ պրակտիկա է դատախազության կողմից, ես դրան հենց ուշադրություն եմ դարձնում, սա էլ մեզ որպես օրինակ, որ եթե ինչ-որ մի օր դատարանը գտնում է, որ ինչ-որ մի սահմանափակում այլևս գործելու կարիք չունի, ուրեմն հենց այդ օրվանից դա պետք է ոչ թե ապագայի նկատմամբ կանխատեսում։ Այսինքն որ գտնում է, որ այդ սահմանափակումը